Բարի վերդարձ, առաջին ծրագիր շարունակում ենք մեր եթերը եւ խոսելու ենք ամենամասսայական սպորտաձևի ֆուտբոլի մասին։ Եվ այսպես Հայաստանում ադապտիվ ֆուտբոլի ակումբը գործում է 2021 թվականից 4 խմբում ընդգրկված է զարգացման առանձնահատկություններ ունեցող տարբեր տարիքային խմբերի երեխաներ։ Այստեղ մարզումներից բացի նրանք սովորում են աշխատել թիմում եւ այս հմտությունները կիրառել նաեւ առօրյայում։ Եվ այս առիթով մեր տաղավարում են Դանիել Հակոբյանը, ադապտիվ ֆուտբոլի մարզիչ, Նելի Փարսադանյանը, ադապտիվ թիմի հոգեբան եւ Նանե Բախշյանը, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի աշխատակից։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Լավ ենք։ Մենք շատ լավ ենք, մի փոքր բացենք փակագծերը մեր հեռուստատիտողների համար։ Նախ, ինչ է նշանակում ադապտիվ ֆուտբոլ։ Սկսենք այստեղից։ Տեսեք, ինքը իրենից ներկայացնում է հարմարողական ֆուտբոլ, որը նախատեսված է զարգացման տարբեր առանձնահատկություն ունեցող բալիկների համար։ Ընդհանուր գաղափարը շատ մեծ սոցիալական նշանակություն է իրենից ենթադրում, քանի որ մենք հնարավորություն ենք տալիս տարբեր զարգացման առանձնահատկություն ունեցող երեխաներին զբաղվել պրոֆեսիոնալ սպորտով։ Եվ ֆուտբոլի ֆեդերացիան շատ մեծ աջակցություն ունի այս հարցում, համագործակցության մասին կխնդրեմ մի փոքր պատմեք։ Այո, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան կարևորում է մասսայական ֆուտբոլի ներառականությունը եւ մենք առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնում հաշմանդամություն ունեցող անձանց, մասնավորապես երեխաների ներգրավումը ֆուտբոլում, քանի որ ֆուտբոլը ոչ միայն մարզում է, այլ նաեւ օգնում է, որպեսզի երեխաները սոցիալականացվեն, առողջ ապրելակերպ վարեն, սնվեն առողջ եւ մասսայական ֆուտբոլը շատ մեծ ուշադրություն է դարձնում այսպիսի առանձնահատկություն ունեցող երեխաներին, այս ամենը մեզ համար հասանելիություն է, հավասարություն է եւ ծրագիրը հնարավորություն է տալիս երեխաներին անկախ ֆիզիկական եւ մտավոր առանձնահատկություններից մեր ֆուտբոլային թիմի անդամը դառնալ եւ դառնալ մեր համայնքի մի մասը եւ բացի այս մեր ադապտիվ ֆուտբոլից նաեւ ուզում եմ նշել, որ ունենք մի շարք ծրագրեր, որտեղ նաեւ մասնակցում են թե աղջիկներ, թե տղաներ, դա մեզ համար շատ կարեւոր է, այսինքն միայն տղաների համար չէ, այս ամենը խտրականություն չենք դնում։ Ունենք UEFA Playmakers ծրագիրը, որտեղ աղջիկները 5-ից 8 տարեկան մասնակցում են եւ Disney-ի մուլտֆիլմերի, մուլտհերոսների շնորհիվ կարողանում են ծանոթանալ ֆուտբոլին, արդեն ավարտից հետո իրենք են որոշում կցանկանան մտնել մեծ ֆուտբոլ թե ոչ, եւ նաեւ իրականացնում են կրթական ծրագրեր, թե ֆիզիկական առողջության համար, թե ճիշտ սնվելու, կախվածություններ չառաջացնելու եւ այս թեմաները արդեն համապատասխանեցվում են երեխաների տարիքին, մտավոր առանձնահատկություններին եւ այսպես փորձում ենք երեխաներին տեղեկացված պահել այս արդիական թեմաներից եւ ինձ թվում է մեր մարզիչ եւ հոգեբան էլ կնշեն, որ շատ կարեւոր է մեզ համար այն փաստը, որ երեխաները հնարավորություն են ստանում լինել ներկա գտնվել Հայաստանի ազգային հավաքականի տնային խաղերին եւ ուղեկցել ֆուտբոլիստներին։ Ոչ միայն տնային խաղերին, վերջերս Պորտուգալիայից խաղին էլ նաեւ երեխաները ներկա են եւ այդ վիդեոն այո, ինչպես նշում ենք, արդեն մեծ տարածում գտավ Եվ Ռոնալդոն իր էջում տեղադրեց, այո, դա տեղի ունեցել Հայաստանում եւ մենք կշարունակենք այնքան, եթե մենք գիտենք, որ կարողանում ենք իրականացնել ցանկացած երեխայի երազանքը եւ քանի որ մեր այս գործունեության կենտրոնը երեխան է, մենք միշտ փորձելու ենք առաջ գնալ եւ քանի որ մենք տեսնում ենք դրա արդյունավետությունը, մենք շարունակելու ենք այս նախաձեռնությունը։ Շատ լավ, հասկանանք մի շատ կարևոր բան, ֆուտբոլը ոչ միայն առողջություն է, հա, առողջ ապրելակերպի էլեմենտ է, նաև թիմային մտածողություն է։ Եվ այստեղ շատ մեծ է մարզչի դերը, որովհետև հատկապես երբ որ աշխատում եք երեխաների հետ։ Եկեք հասկանանք ոնց եք սա իրականացնում եւ ինչպիսի մոտեցում եք ցուցաբերում երեխաներին։ Ես եւ մեր թիմի հոգեբանները պլանավորում ենք մեր մարզման գործընթացը, թե մարզման գործընթացում ինչ ենք ուզում ստանանք։ Պլանավորում ենք, թե երեխաները որ թեմերում կարող են ընդգրկվել ըստ իրաց տարիքի, ըստ իրաց ֆիզիկական տվյալների, իրաց կարողությունների, քննարկում ենք, հասկանում ենք, թե որ թեմում կարող են աշխատել, ըստ դրա մենք կազմում ենք մեր պարապմունքը, կոնսպեկտը, նախատեսում ենք, թե ինչ պրոցես ենք ուզում ստանանք, գրաֆիկը։ Իսկ ինչպես եք տեսնում նրանց հետ համագործակցությունը, այսինքն նրանք անմիջապես տալիս են այդ հնարավորությունը, որ իրենց հետ աշխատեք, թե մի քիչ փորձում են սկզբում հասկանալ, այս ուր են իրենք, ինչպես է այս ամենը։ Այո, իրականում շատ բարդ է սկզբնական փուլում բոլոր երեխաների համար, քանի որ եւ անսովոր է, քանի որ սոցիալական միջավայր է, փոխհարաբերություններ, շփումներ, ակտիվ, աժոտաժ եւ այլն երեխաների համար շատ նոր է եւ մեր համար գաղտնիք չէ, որ զարգացման տարբեր առանձնահատկություններ ունեցող երեխաներ տարբեր կերպ են ընկալում շփումներին եւ շատ դժվարությամբ, բայց ներգրավում ենք
Եվ ունեցել ենք բավական մեծ դժվարություններ իհարկե ներգրավման փուլերում, բայց այսօր կարող եմ փաստել, որ մեր թիմի բոլոր բալիկները անխտիր մարզման ողջ գործընթացին մասնակցում են շատ մեծ սիրով եւ մենք կոտրել ենք շատ մեծ դժվարություններ հենց առաջին հերթին հաղորդակցման հետ, քանի որ գիտենք, որ աուտիզմ ունեցող բալիկները բավականին մեծ դժվարություն ունեն հենց շփման դաշտում եւ քիչ-քիչ մարզման ողջ գործընթացը իհարկե նպաստում է։ Քանի որ հնարավորություն ունենք հարցնելու երեխայի տպավորությունները Հայաստան-Պորտուգալիա խաղից հետո Ռոնալդոյի հետ անձամբ շփվելուց հետո եւ երբ ինքը հայտնվում է միլիոնանոց էջ ունեցող լեգենդար ֆուտբոլիստի էջում, ինձ հետաքրքիր է ինչ է ձեզ ասել, ինչպես է կիսվել իր տպավորություններով։ Ես ամենասկզբից մի փոքր հետ գնանք, ուրեմն Պորտուգալիա խաղի ժամանակ Ռուբենի ի սկզբանե պետքա չբռներ Ռոնալդոյի ձեռքը։ Ինքը պետքա բռներ դարպասապայի ձեռքը։ Ես ինքը մենք ֆուտբոլիստներին ասում ենք դուստե պետքա կանգնես դուստե ու դուս ենք գալիս։ Այդ ժամանակ Ռուբենը ֆորմալ բոլորին ձեռքով բարև է տալիս։ Ես ում մոտիկանամ ասեմ Ռուբեն հանգիստ կանգնի, որ պետքա process է դու նանեն կողքիդ ինձ ասում է իրավունք չունես գնաս, ես կանգնում եմ ու ինքը լրիվ բնական ճանապարհով, այսինքն ինքը Ճիշտ բան ճիշտ տեղում է։ այո։ Իսկ էմոցիաները ինչ պատմեց հետո։ Էմոցիաները Շատ ուրախ։ շատ ուրախ էր ինքը չէ ինքը։ Մենք տեսնում ենք այդ դրվագը հենց հիմա մեր էկրանում։ Այս որ ձերքի խփում է, ինքը ուզում է ասի, որ ես ուզում եմ Հայաստանի հավաքականը հաղթեր, բայց ես իմ երգն եմ երգում, Պորտուգալիան էլի ուժեղ թիմ է, բայց իմ հավաքականը ես ավելի շատ եմ երկրորդ պագում, ինքը տենց է։ Ինքը շատ հայրենասեր, ինքը շատ հայրենասեր տղա է։ Եվ գիտեք շատ հետաքրքիր էր, որ այս ամենից հետո, երբ որ կրկին մենք գնում էինք ֆուտբոլային խաղերին մասնակցելու եւ այլն դիտելու, իր տպավորությունները, զգացողությունները ամեն անգամ շատ մեծ ողջավորությամբ, ուրախությամբ մարդիկ գալիս, գրկում են, այսինքն շատ կարևոր է դա առաջին հերթին երեխայի համար։ Ռուբենին եւ բոլոր փոքրիկներին ողջունում ենք եթերից, մաղթում ենք, որպեսզի իրենց կյանքում հրաշքները շատ լինեն եւ ուրախալի պահերը շատ լինեն։ Ձեզ շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար։ Այո, շատ կարևոր գործ եք անում, շնորհակալություն ձեզ եւ ուզում ենք, քանի որ դուք նվիրում եք էմոցիաներ հրաշք բալիկներին, ուզում ենք ձեզ էլ նվիրել արևոք բացիկներ, որոնք նախատեսված են ամանորի համար, այստեղ հայտնի երգերից ֆրազներ են։ Այս ամանորին ձեր նվերներ հետ միասին նվիրեք ձեզ հալազատ մարդկանց։ Շնորհակալություն։ Դե Կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։